Նոյեմբերի 3-ին Հայաստանի Հանրապետության Սահմանադրության փոփոխությունների հանրաքվեի նախապատրաստման և անցկացման օպերատիվ շտաբի վերակարգերի ծառայության նկատմամբ հսկողություն իրականացնող խմբի ղեկավար, ոստիկանության պետի տեղակալ Սամվել Հովանիսյանն անցկացրեց օպերատիվ խորհրդակցություն, որին մասնակցում էին ոստիկանության հասարակական կարգի ապահովման վարչության պետն ու տեղակալները, ոստիկանության Երևան քաղաքի և մարզային վարչությունների պետերի, ոստիկանության զորքերի և մի շարք այլ ստորաբաժանումների պետերի տեղակալները։ Խորհրդակցության ընթացքում քննարկվեցին ենթակա անձնակազմերի կողմից Հայաստանի Հանրապետության Սահմանադրության, Հանրաքվեի մասին Հայաստանի Հանրապետության օրենքի, Հայաստանի Հանրապետության ընտրական օրենսգրքի, ընտրությունների ժամանակ ոստիկանության գործողությունների ուղեցույցի և այլ իրավական ակտերի լրացուցիչ ուսումնասիրության, հասարակական կարգի պահպանության և հասարակական անվտանգության ապահովման աշխատանքներում ներգրավող ուժերի հաշվարկի, անձնակազմերին առաջադրվող խնդիրների հրահանգավորման, սպասարկվող տարածքներում գործող շտաբների և հարակից տարածքների անվտանգության ապահովման և այլ հարցեր։ Օպերատիվ խորհրդակցության մասնակիցներին հրահանգվեց սահմանված կարգով և ժամկետներում իրականացնել ոստիկանության պետ Վլադիմիր Գասպարյանի 2015 թվականի հոկտեմբերի 15-ի հրամանով հաստատված պլանով նախատեսված միջոցառումները։ Ըստ ծառայություն իրականացնող ստորաբաժանումների տրվեցին կոնկրետ ցուցումներ ու հանձնարարականներ։